Գյումրի բժշկական կենտրոնը տարեսկզբից լարված է աշխատում, դիմելիության և հոսպիտալացման բարձր թվերը չեն նվազում։ Փորձում ենք պահել հնարավորինս կարճ հոսպիտալիզացիա, որպեսզի կարողանանք հասցնել ընդունել նորին, որովհետև դիցուկ եթե դուրս են գրվում օրեկան բաժամունքից 8-ից 10 հիվանդ, 8-ից 10 հիվանդ եւս ընդունվում են։ Գրեթե բոլոր բաժամունքները աշխատում են 90-ից 100 կա բաժամունք, որ 110% ծանրաբեռնվածությամբ։ Որպես կանոն նոր տարվա սկզբին նման սրացումներ լինում են, բայց սովորաբար վիճակն արագ հանդարտվում է, ասում է բժշկական կենտրոնի տնօրենի տեղակալը։ Նկատվում է քրոնիկ հիվանդությունների սրացման բարձր տեմպ, պատճառը վիրուսներն են։ Ինֆեկցիոն բաժանմունքում ամբողջ ծավալով չի օրինակ հոսպիտալիզացիան, բայց ունենք հիվանդներ բարգած, բայց որ ասեմ 100% ծանրաբեռնվածությամբ ոչ, բայց դրա հետևանքներով են ավելի շատ, որովհետև հավանաբար այդ նույն հիվանդները մնում են տանը, վիրուսային ինֆեկցիայով հիվանդները կամ դիմում են առաջնային օղակին, իսկ արդեն բարդություններով, թոքաբորբի տեսքով կամ սինուսիտների տեսքով տարբեր, կամ քրոնիկ իրենց հիվանդության բարտացման տեսքով, ուրեմն կամ սրացման տեսքով արդեն դիմում են մեզ։ Թերապևտիկ բաժամունքի վարիչը ավելացնում է, բնակչության շրջանում ընդհանուր զգոնության թուլացում է նկատվում։ Վիրուսները շրջանառում են ողջ տարի, ալիքաձև սրացումներ են տալիս ավելի ցուրտ եղանակին, եւ իհարկե ճիշտ չի, որ ժողովրդի մոտ զգոնությունը նվազել է։ Դիմակներ չեն կրում հատկապես մասսայական վայրերում, տրանսպորտում, բանկերում, միջոցառումների ժամանակ դե բնականաբար չեն կրում, դիմակներ։ Եվ պաշտպանիչ հականեխիչ միջոցառումները կարծես թե անտեսվում են հիմա։ Կանխարգելիչ միջոց է նաև պատվաստումը, նշում է Սարգսյանն ու մտահոգությամբ փաստում, որ խոցելի խմբերը հիմնականում հրաժարվում են պատվաստվել։ Երբեմն ընտանիքներով իրենց երեխաների հետ գնում են պատվաստման և փորձում են պատվաստվել, լինել ավելի պաշտպանված։ Դիմել պոլիկլինիկա, դիմել ընտանեկան բժիշկներին, դիմել թերապևտներին, ստանալ պատվաստումը սեզոնային գրիպի։ Եթե նույնիսկ հիվանդանում են, դա օգնում է չհիվանդանալ, իսկ հիվանդանալու դեպքում օգնում է հնարավորինս թեթև տանել հիվանդությունը և դարձյալ հիվանդությունը տանել առանց բարդությունների։ Բժիշկը նաև հորդորում է առանց նշանակման հակաբորբոքային ներչընդունել, առանց հստակախտորոշման բորբոքում կա օրգանիզմում, թե ոչ նման դեղամիջոցների ընդունումը միայն վիճակը բարդացնում է։ Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր,